Փոքր տարիքից այնքան ակտիվ էր, որ էներգիան սպառելու համար սպորտի տվեցինք 8 տարեկանից։ Տվեցինք սպորտի, ասենք այդ երեխայի էներգիան կպրծնի էլի գոնե, բայց չէ, էլի գալիս էր տուն, էլի նույնն էր, էլի շատ ակտիվ էր, շատ։ Հիմնական հոբին ավտոմեքենան էր։ Կապ չուներ, ինչ ավտո էր, պետքա ավտո լիներ։ Իրա երազանքներից մեկը ավտոն էր, այդ փոքր տարիքից ուզում էր ավտո վարել։ Ու հետո մի անգամից փոխվեց, սպորտի մեջ խորացավ, ու տենց շարունակեց, տվեցինք ընշամարտին, ու Սիփանոս այդպես դարավ ըմբիշ, դարավ բազմակի մեդալակիր, պատվոգրերի դեր, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, դարձավ են ուժեղ տղան, որը որ բոլորը գիտեն։ Ասեմ անգեղծ, ուսման հետ դպրոցում այդքան սեր չուներ, մեկ-մեկ զարմանում ենք, թե տղան այդքան լավ չի սովորում դպրոցում, բայց որտեղից այդքան խելք, չափազանց խելացի, անգամ կարար ինքը մեզ նենց փաներ ուղություն ցույց տար, որ մենք զարմանայինք էլի, չունք մենք ենք իրա երեխան, թե ինքն ա մեր երեխան, խելացի, շատ խելացի, կապ չուներ, որ ասենք ուսման հետ սեր չուներ, բայց իրա ուղությունը սպորտն էր, ու հետո որ տեսանք սպորտի մեջ խորացելը, տեղափոխեցինք օլիմպիական պետական քոլեջ, համ որտեղ ուսումը շարունակեց ու սպորտը շարունակեց, քոլեջ ավարտելուց հետո արդեն զորակոչվեց բանակ, ծառայության անցավ Մատաղիսում, երթերմանկալության արարողությունից հետո տեղափոխվեց Երևան Մուխնի, որպես հակաօդային պաշտպանություն սովորելու, հետո կորոնավիրուս ընկավ, մի ամիս, երկու ամիս համարի ավել մնաց Երևանում, դե քանի որ կորոնավիրուս էր, մենք տենց հետ չտեսանք, վերջին անգամ Մատաղիսում ենք իրան տեսել, ու հունիսի վերջին գնաց նորից հետ Ղարաբաղ, բայց այս անգամ արդեն տարան որպես սերժանտ Թալիշ, ծառայություն շարունակեց Թալիշում, արդեն սերժանտի կոչումով, դա գիտեք, սկսվեց չարաբաստիկ պատերազմը, ինք շատ լավ էր ծառայում, ոչ մի խնդիր չուներ, միշտ սաղ տոշնիա, մի անգամ տենց հողոք կամ տրտնջալ, չէ, մանջան սաղ լավան տոշնիա, ու սիրում էր Արցախ, ասեմ, շատ էր սիրում, որ Մուղնիում էր ծառայում, նեղվում էր, վրազում էր, թե երբ պետքա հետ գնա Արցախ, իրոք սիրում էր Արցախը, ասում էր տղեն, իսկական տղեն պետքա Արցախում ծառայի, իրա բառերն եմ ասում, ու տենց, ու սկսվեց չարաբաստիկ օրը, լույսը բացվեց, արդեն իմացանք պատերազմը, էլ կապ չկար, վերջին անգամ խոսացել ենք իրա հետ ամսի 26-ին, էլ 27-ի հարաբոտին արդեն իրա հետ կապ չկար, անհասանելի, անհասանելի, դե մտածեցինք կապ չկա, հնարավոր չի կարգուտ անդեան անոթաչումների, գիտեինք արդեն տեղեկացված ենք, բայց են որ ես չէի մտածում էլի, որ կարող է իրա հետ դեպքը պատահած լինի, լավատես էի, մտածում էի, որ
կզանգի։ Դենց է չզանգեց։ Ամեն օր սպասում ենք զանգին, սպասում ենք, գոնե ընկերները ոչ մեկ չէին պատասխանում, սաղի հեռախոսները չէր պատասխանում։ Ամսի 39-ին ենք իմացել, համացանցից ենք իմացել։ Չգիտեմ, չարապաստիկ լուրը մեր տուն էլ հասավ։ Իմ համար այդ օրը պատերազմ պրծավ, անկեղծ եթե ասեմ։ Իսկ մնացած պատերազմի օրերին սկսեցի ապրել մնացած տղերքի, չգիտեմ, զանգի սպասումով, թե գոնե զանգեն, չգիտեմ, շատ երեխեք կորցրեցինք, շատ Սիփանի դասընկերները, բակի ընկերները, մենք շատ կորուստ ունեցանք, չգիտեմ, չի լինում համակերպել, ինձ համակերպես, կյանքի տապրած օրերը, քո զավակը, այն որ ամեն ինչը իրա մեջ ենք գտնում, դատարկություն, ճիշտ ապրում ենք, եթե սա կյանքը համարվում, հա, ապրում ենք, բայց կյանք չի սա, մեկա դատարկվելա, չկա, ոչ մի բան էլ առաջվանը չի, են սուտա, որ ասում են ժամանակը, ժամանակը մենակ բթացրել է, ուրիշ ոչ մի բան չի փոխել։ Ես ամեն օր սպասում եմ իրան, երևի այդ միտքը, որ ես չսպասեմ իրան, ես վաղուց էլ չէի ապրի, երևի ես ինձ հույս տալով եմ էլի տենց ապրում, չգիտեմ։ Միշտ ընկերներից, ասում էր, գիտես ինչ ընկերներ ունեմ, հազարատ բարեկամ արժեն, ընկեր, շատ ընկեր ասեր, շատ, նույնիսկ իրա, ետ որ ինքը մուղնյում էր ծառայում, մենք կարայինք էլի, կար է ձև հնարավություն, կարայինք իրան տեսնենք, ասում ենք Սիփչան կան քեզ տեսնենք, կարանք տեսնենք, ասում էր, չէ, պատղերքը, իրանք չեն տեսնում իր աստնողներին, ու տենց է չթողեց, մեզ չտվեց այդ հնարավորությունը, որ մենք իրան գնանք տեսնենք, բայց գիտեր էլի, որ կարանք տեսնենք, ասում էր, պատղերքը մամ իրանք է չեն տեսնում, ես ինչով եմ ավել, շատ ընկեր ասեր է, շատ, ու միջև վերջել մնաց ընկերների հետ, ամսի 27-ին պոստերում իրանց ընկերներից մեկը վիրավորվել էր ու Սիփանը սեր իջացրել վերևից, այդ տղան ասում է, ես խնդրի ասի Սիփանի չել, ես էլ մի բարձրացի, տանկիստներ կան, իրանց հետ փախի գնա, ասես չէ, ինչ ես խոսում, պատղերքը, նորից ինքը բարձրացել է մենակով պոստեր, որ հասնի տղերքին, գիտեմ, իմ տղուս որոշումն ա եղել, ինքը իր ջոկի տղերքին ասել ա, որ փախնել չկա, մեռնենք միասին ենք մեռնելու, ապրենք միասին ենք ապրելու, չգիտեմ, ամեն դեպքում իմ տղես պատվով ա գնացում, չի փախել, չի խուսափ է, ճշտակարճ ապրեց, բայց երև են ողջերն է չենք արա իրա ապրածի կեսը ապրեին, անկեղծ։ Անկեղծ ինձ մեդալները ոչ ինչը պետք էր, պետք էր, որ ինքը գար, իսկ մենք ենքան մեդալ ենք ունեցել, որ ինքը շատ զուսպ էր, շատ, մրցումներից հետո մեդալները բերում էր ու պահում էր, աշխատանքից գալիս ենք, ասում ենք, միատ է մենք տեսնենք, ուրախանանք, ասում ենք, կարևորը բերելը, շատ զուսպ էր, չէր սիրում, ոչ մի ցուցադրական բան էր, ոչ մի բան, լուր, հավասարակ շրված,
հարյուրատ մտածում էր, մի հատ խոսում, բայց այդ մի խոսացածը հազարատ արժեք ուներ։ Չգիտեմ, մեր արևն էր, մեր ուժեղ սիփը։